Մեկ շաբաթից ավելի է Վահագն Խաչատուրյանը ստանձնել է Հանրապետության նախագահի պարտականությունները մարտի 13-ին պաշտոնապես երթվեց, սակայն մինչ օրս նախագահի աշխատակազմը չի ձևավորվել։ Ընդհանրապես նախագահի մեկ օգնական է նշանակվել իդեմս Արմեն Ներսիսյանի։ Ոչ աշխատակազմի ղեկավար կա, ոչ խորհրդականներ, ոչ ռեֆերենտներ։ Արմեն Սարգսյանի աշխատակազմի մի մասը հեռացել է վերջինիս հետ, ոմանք ավելի ուշ ազատվեցին։ Տեղեկություններ են պատտվում, որ նախագահն ինքը չի ձևավորելու իր աշխատակազմը, նա ավելի շատ է անգլական թագուհու կարգավիճակում լինելու, քան Արմեն Սարգսյանն է։ Խոսվում է, որ առաջիկայում Փաշինյանը նախագահի աշխատակազմի ղեկավար կնշանակի իր նախկին օգնական Նայիրի Սարգսյանին, ում ամիսներ առաջ ազատել էր։ Երեկ մենք փորձեցինք զրուցել Նայիրի Սարգսյանի հետ, ով օրեր առաջ Դուբայում հանգստանում էր, և ասում, որ ուզում է բիզնեսով զբաղվել, սակայն նա մեր զանգերին չպատասխանեց։